Genau, Chat, wie beim Gunning. So conscious. Не надо. Ведь это лечишь. Կատվիս։ Լավ կծախ եմ ամուսնուն է, էլի փող կունենամ։ Ողջույն։ Իսկ դուք ում կփրկեիք։ Ձեր ամուսնուն թե ձեր շանը։ Գնանք հարցնենք անցորդներին։ Հիմա ընտրում եք 4 տարբերակներից 2-ը, թե ինչը կամ ում կփրկեք։ Ձեր կնոջը, ձեր զոհքանչին, ձեր շանը, թե 100 միլիոն դոլար։ Կնոջս ու 100 միլիոն դոլար։ Ինչ եք անելու այդ գումարով։ Ես իմ չի դեմ ակեց։ Եկամ փողը միշտ պետք այլի։ Եկամ կնոջ հետ մի բան կանենք այդ գումարով։ Լավ, դուք էլ կարող եք գրել դուք ձեր կնոջ հետ մի բան ինչ կանենք այդ գումարով։ Ձեր կնոջը, ձեր զոհքանչին, ձեր շանը կամ էլ 100 միլիոն դոլար։ Կնոջս։ Երկու տարբերակի հնարավորություն ունեք։ Կնոջս, մեկը։ Բացի կնոջից էլ ինչը կփրկեք։ Զոհքանչիս։ Լուրջ։ Իսկ թվաց կասեք գումարը։ Զոհքանչիս։ Ձեր ամուսնուն, ձեր կեսուրին, ձեր շանը կամ 100 միլիոն դոլար։ Շանը։ Մի տարբերակ էլ ունեք։ Ու 100 միլիոն դոլար։ Որ ամուսինի ունենեք, չէիք փրկի։ Հլը ես չեմ մտածել հետո։ Դուս մի նադը։ Բայց ի՞նչ։ Հիմա ես ձեզ կասեմ տարբերակներ, դուք դրանցից երկուսը ընտրեք, թե ինչը կամ ում կփրկեք։ Բարի։ Ձեր ամուսնուն, ձեր կեսուրին, ձեր շանը կամ էլ 100 միլիոն դոլար։ 100 միլիոն դոլար։ Երկուսը կարող եք։ Հա։ Իմ ամուսնուն եւ 100 միլիոն դոլար։ Էլ ինչ եք անում ամուսին, եթե կա 100 միլիոն դոլար։ Էդը լա ճիշտ։ Լավ կծախ եմ ամուսնուն է, էլի փող կունենամ։ Բա ինչ եք անելու այդքան գումարը։ Մի բան կանեմ, փողը չի կորի։ Փողը միշտ պետք է։ Կփրկեք ձեր ամուսնուն, ձեր սկիսուրին, ձեր շանը, թե 100 միլիոն դոլար։ Կատվիս։ Կարող եմ այդպես։ Կարող եք, իսկ երկրորդ տարբերակը։ Վերջին տարբերակ ինչ էր։ 100 միլիոն դոլար։ Լավ, ամուսնուս, ամուսնացես չեմ, բայց ամուսնուս։ Գումար ձեզ պետք չի։ Դե չեմ։ Ամուսնուդ կլինի։ Ձեր ամուսնուն, ձեր սկեսուրին, ձեր շանը, թե 100 միլիոն դոլար։ Շանը։ Երևի մա մյուսը։ 100 միլիոն դոլար։ Ամուսին պետք չի ձեզ։ Կմտածեմ մի քիչ։ Մի քիչ կմտածեմ։ Դե երևի թե չէ։ Դե որ ունեք այդքան գումար, էլ ի՞նչ եք անում ամուսին։ Ահա, ճիշտ է, բա։ Դե դիա։ Ինչ եմ անում։ Ձեր կնոջը, ձեր զոհքանչին, ձեր շանը, թե 100 միլիոն դոլար։ Զոհքանչին։ Իսկ երկրորդը։ 100 միլիոն դոլար։ Մեկը որն է։ Տեսեք, ձեր կնոջը, ձեր զոհքանչին։ Հա։ Շուն ու փող ձեզ պետք չեն։ Պետք չի։ Երջանկությունը գտել եք կնոջ եւ զոհքանչի մեջ։ Հա։ Ձեր ամուսնուն, ձեր սկեսուրին, ձեր շանը, թե 100 միլիոն դոլար։ Ամուսնուս։ Իսկ երկրորդը։ Շանըս։ Գումար պետք չի ձեզ։ Իրար հետ կաշխատենք։ Կփրկեք ձեր կնոջը, ձեր զոհքանչին, ձեր շանը, թե 100 միլիոն դոլար։ Ոչ ամուսնացած եմ, ոչ կին ունեմ, բնականաբար զոհքաճ էլ չունեմ։ Այսինքն 100 միլիոն դոլար ու մտադրությունը չունեմ ամուսնանալու։ Մենակով ի՞նչ եք այդքան փող անելու։ Հա մենակով չեմ։ Քանի օկով եք։ 6։ Ի՞նչ եք անելու այդքան։ Ծախսելու եք, ի՞նչ եք։ Ինչի վրա։ Ուտելու եք ոսկի։ Ծախսելու եք։ Վերջ։ Հա բիզնես կդնեմ ես ոսկի։ Ուտակ կտակ։ Հա ուտակ կտամ։ Կփրկեք ձեր կնոջը, ձեր զոհքանչին, ձեր շանը, թե 100 միլիոն դոլար։ Կնոջը եւ 100 միլիոն դոլար։ Ինչ եք անելու կնոջ հետ այդ 100 միլիոն դոլարը։ Ինչ կուզենամ, անսահմանափակ հնարավորություններ կա։ Երևի կճամփորդեմ։ Ինձ թվում է։ Ու չեմ աշխատի, էլ կվայելեմ, ցենց ասեմ։ Ամբողջ կյանքում կհերիքի։ Հա, միանշանակ 100 միլիոն դոլար 100%։ Խնայող եք։ Ոչ։
Ուրեմն կարծում եմ չի հերիքի։ Չէ, 100 միլիոն դոլար հաստատ կհերիքի։ Կփրկեք ձեր ամուսնուն, ձեր սկեսուրին, ձեր շանը թե 100 միլիոն դոլար։ 100 միլիոն դոլար։ Իսկ մյուսը։ Մյուսը էլ պեչի։ Ոչինչ էլ հարկավոր չի։ Ես ինչ չեմ սիրում։ Ամուսինը կխանգարի։ Սկեսուրը։ Հա, սկեսուրին։ Ամուսնուն չեք փրկի սկեսուրը։ Կխանգարի ամուսին։ Սկեսուրը կոգնի։ Հա։ Սկեսուրը աղջկա, հետո ժամանակ կանցկաց։ Կփրկեք ձեր ամուսնուն, ձեր սկեսուրին, ձեր շանը թե 100 միլիոն դոլար։ Ամուսնուն եւ սկեսուրին դե մարդ են։ Բայց մի քիչ վատ բան կասեմ, բայց նայած ով է սկեսուրին, ինձ ձեւի մարդ է, եթե սկեսուրը վատ լինի, շանը կփրկեի։ Շանը ոչ թե գումարը։ Հա։ Այդտենց հա, գումարը չէ։ Դե ինչ, դուք ինքները տեսաք, թե ինչ հետաքրքիր պատասխաններ այսօր ունեցանք։ Շարունակաբար հետևեք մեզ, որպեսզի բաշի թողնեք ոչ մի հետաքրքիր հաղորդում։